Գիտեմ, երևի դուրը չեկա, որ Արցախ պաշտպանող պետք է լինի ազգային ժողովի անդամներին, դες պարզաբանեմ ինչ նկատում եի, Հայաստանում բազմաթիվ կուսակցություններ փոխած 90 թվին կոմկուսով խորհրդարան մտած, ռամկավար դարձած ՀՀՇ-ի հետ, բոլորի հետ աշխատած Վիգեն Խաչատրյանը օրերս իրեն թույլ էր տվել ասել, որ Հայաստանի ապագան պայմանված է Արցախով ձևակերպումը սխալ է, մենք ուղղակի պետք է մտածենք Արցախում ապրող հայ այդ մարդիկ անվտանգ լինելու են Ադրբեջանի կազմում, թե չէ ինքնաբերաբար ուրանալով Արցախը, արցախյան հարցը, որը կարծում եմ ցանկացած խելամիտ մարդ, այդ թվում ես, իմ տարեկիցները, ովքեր 30 տարի առաջի տարբերություն Խաչատրյան Վիգենների, կանգնել են ազատության հրապարակում, պայքարել են Արցախի համար, հանուն իմ զոհված ընկերների, մեր հազարավոր հայրենակիցների պետք է իրենց անունով կոչեն, ես էլ կոչեցի դավաճանություն։ Ցանկացած հայ մարդու հարցնենք, ով ուրանում է Արցախը, ինչ անուն ենք տալիս, այո, դավաճանություն։ Ռեպլիկներ եղան, թե միայն դավաճանություն բարեամարը։ Դավաճանություն բարեամարը Ռուբեն Ռուբինյանը, չգիտեմ, ինչի վածգած ուրանալով իր հոր պայքարը, նաև Կարապետ Ռուբինյանի, ով Արցախյան շարժման առաջին օրերից եղել է պայքար։ Դավաճանությունը ձեզ գրկեցին, հեռացեցին, հետո միջև որ տարավ։ Նայեք, նայեք, ենթադրում եմ, որ իրավունք չունեն, սա այլևս սովորական է դարձել։ Վիգեն Խաչատրյանը այնտեղ խոսքի մեջ ակնարկել էր երևի 3 Կիպրոսում մեր հայրենակիցների բողոքի գործողությունները, որը ինքնին հասկանալի էր, որտեղ այդ որոշներին դեմքերով ճանաչեցի հայրենակիցներ, որոնք տասնամյակներ շարունակ պայքարել են մեր ժողովրդի իրավունքների, հայդատի, հայոց ցեղասպանության, Արցախի համար, և այսօր այդ ցավը, վիշտը, կորուստն են ապրում, և խորհրդանշական էր, Ալեն Սիմոնյանը երկիր ճամփորդում է միայն իշխանական պատգամավորներով, ընդդիմադիր պատգամավորներ կարծես ազգային ժողովում չկան, շատ էլ մեծ ցանկություն կարծում եմ իմ գործակերների մեջ չկա նրանց հետ ճամփորդելու, բայց ինքնին խորհրդանշական է այդ միապետական, միակուսակցական վիճակը, որը հիմա նաև արտահայտվեց ազգային ժողովում, երբ որ կարծիք ասել է արդեն ազգային ժողովի պատգամավորի կարծիք ասել է, զինվորականներով հեռացնելն է։ Ազգային ժողովի կամպանը չի լինի, հարյուրատ հրապարակ կա, Փարքասո, մենք բոլոր հրապարակների տեղերը գիտենք, 30 տարի մեջ չեն կարողացել լրացնել, հիմա էլ չեն կարող լրացնել։ Ինձ որևէ բար, որի համար ես պատասխանատու եմ, չեն կարող թույլ չտալ ազգային ժողովի ամբիոնից ասել։ Անցնող 3 ամիսներին Փաշինյանի երեսին եմ ասել, հողատու էլ դավաճանել, շարունակելու եմ ասել, որտեղ դա համոզմունք է, որտեղ մեր հայրենիքի կորստից հետո այդ ձևական, այս բառը կարելի, այս բառը չի կարելի, չկա այլևս որևէ բան։ Նրանք կարմիր գծերն են անցել, նրանք հայրենիքի անվտանգության, պաշտպանության, մեր ժողովրդի միասնականության, արցախայության իրավունքների կարմիր գծերն են անցել, ամեն օր են անցնում, դրանից հետո մնացածը բոլոր ձևականությունը, և այդ ձևականությունների մեջ չենք լինի։ Դուք ոնց հասկացա, որ թե դավաճան եք ասել, այլ ասել եք Արցախ խորանալը դավաճանություն։ Այո, այո, արձանագրում ենք մեր հայրենակիցների համար, որ Արցախ ուրանալը դավաճանություն է ազգային ժողովում, ազգային ժողովի ղեկավարության կողմից կարծում եմ, որ անթույլատրել է։ Եվ ընդմիջում հայտարարվեց ի՞նչ տեղում, ինչ-որ քաշքշուկ կամ առ… Չէ, քաշքշուկ չէ, ՊՊԾ-ի ծառայողները դուրս տարան, արդեն իրանք սովոր են, շարունակում են ՊՊԾ-ի այդ վատ ավանդույթները։ Պան Մանուկյանի դեպ ասում էր, որ նա չի ասել, որ ձեզ դուրս հանեն, այլ ասել էր ամբիոնից հեռացնեն, ստացվում է, այսինքն ՊՊԾ-ի աշխատակիցները չեն լսում, մաժո… Դե թող արդեն իրենք տիրություն անեն իրենց ՊՊԾ-ին։ Իսկ հիմա հաջորդ նիստին մասնակցելու եք, ամենաշատը չէ, հանձնաժողովի նիստի պաշտպանության եւ անվտանգության, չեն գնալու, չէ, չեն գնալու, շնորհակալ եմ։ Պարոն Գերմանուկյան, քանի որ խոսեցիք Ալեն Սիմոնյանի եւ իշխանական այլ պատգամավորների այդ բողոքի ակցիայից դրսում, իշխանական մամուլը գրում է, որ դաշնակցականներն են, դաշնակցությունն է այդ ակցիաների հեղինակը։ Եղել են նաեւ իմ դաշնակցական ընկերները, հպարտ եմ դրա համար, այնտեղ ես լավ հիմա չեմ ուզում ազնվորեմ, Սիմոն Այնեջյան, որին 30 տարի ճանաչում եմ, որը մարդ է մանկական տարիներից մեր ժողովրդի իրավունքների համար է պաշտպանել, և ոչ թե դավաճանաբար Արցախ ուրացել։ Շնորհակալ եմ։